Չի եղել դեպք, որ ես ձեզ արհամարհական վերաբերմունք ցույց տամ եւ չկանգնեմ եւ ձեր հարցերին չպատասխանեմ, այլ քայլեմ, ստիպեմ, որ լրագրողները ինձ հետ քայլեն։ Խնդրում եմ, այս մի դեպքը թողեք ինձ։ Պարոն Ղազարյան, Բայց մենակ բարեվարքության ասեք, խնդիր չի, պատրաստվում եք ինչ ներողություն խնդրել, Խնդրում եմ, իշխանությունը պահանջում է ձեր խնդրում եմ, ներողությունը։ Այսօր ինձ ոչ մի հարց չկա։ Ձեր թիմը ձեզ զոհում է, ձեր թիմը ձեզ զոհում է, պարոն Ղազարյան։ Ես հիմա հանդիպում ունեմ, հանդիպում։ Ձեզ եղել է խնդրանք վայր դնելու մանդատը։ Դուք մի անգամ կհարգեք իմ կարծիքը, երբ որ ես մնացած բոլոր դեպքերում հարգել եմ ձեզ։ Խնդրում եմ, Իսկ երբ կպատասխանեք մեր հարցերին, պարոն Ղազարյան։ Առաջիկայում։ Պարոն Ղազարյան, Շնորհակալ եմ։ ասում էին, եթե պարոն Ղազարյանը ներողություն Քնար խնդրի, ջան, կարող է վերադառնալ։ Քնար ջան, ես շատ լավ կարծիք եմ ունեցել միշտ ձեր մասին եւ խնդրել եմ, որ հիմա ես ընդամենը 6 տարի այս հանրային գործունեությամբ զբաղվում եմ, բոլոր լրատվամիջոցների նկատմամբ ցուցաբերել եմ ընդգծված հարգանք։ Ընդամենը մեկ օր ձեզնից հարգանք եմ խնդրում իմ նկատմամբ։ Շնորհակալ եմ։ Բայց վաղը կգաք, պարոն Ղազարյան։ Հավանաբար։ Նիստ է, դե նիստին պատգամավորները գալիս են։ Դուք կգաք վաղվա նիստին։ Բոլոր պատգամավորները պետք է մասնակցեն ազգային ժողովի աշխատանքներին։ Շնորհակալ եմ։